Պատկերացրեք երկու օլիգարխի տղաների հանդիպում, որոնք չգիտեն էլ ինչի վրա կարելի է գումար ծախսել։ Ու սենց ընկերուս Հայաթուն քյաբաբներով գրել եմ «I love խորովանց»։ Ոսամ, բայց չգիտեմ ուժ ինչ ասեմ։ Բայց դու դրանից հիմա բաներել ես, արեսուր ես ասում։ Ռեստերի պարապություն ես գիտես ինչ եմ արե։ Մի 6000 եվրո տվել եմ ատամնաբուժին, շանս ատամները քաշա կերամիկա գցես ատամ։ Ես գիշվում եմ դիտի։ Կլասիկ հիմարություն էլ իհարկե։ Բայց ինչ անենք, մի քիչ ուրախ անցնի։ Որ չգիտեմ, ես լյոք շխեղտում, այնչ մի բան մտածել, ինչ անենք։ Ապուշ մեզի սազական բաներ ա պետք էլի ապրել, ապրեսիմ գնենք, պարկինգ արագացի տակը գլորվենք վերև, ինչ անենք, ինչ ենք արել, ինչ ենք արել, լավ, պրոստը թե փող չենք ծախսում, է։ Եթե էլի դրա հարցը։ Մեզի սազական ջերի փող չենք ծախսում, կարող ա բան անենք, Չինաստանից մի հատ պանդա առնենք, դնենք գրքի արանքը չորացնենք, հետո քաշենք ուզգի։ Չորենք։ Այդը ես ճիշտ ասում եմ։ Թանգանոց բան ասեմ, ամեն հիմարությունը լինի, որ չհամաչենք էլի արդեն։ Դիտես մտ, արա մի մի 3 միլիոն եվրոյով մի հատ լիդակոլ ենք վարձում։ Գնում ենք Անտարկտիդա, արա պինգվին ենք բռնում, պատահական անցորդ պինգվին, ողբեր արա գրկում ենք սրան, ինքն ենք հոնում քանում քրտնում, հա, որ բաց ենք թողում հիվանդանում մեջը բռնվում, հա։ Լավնա։ Ապեմ, մի վարկյան Անտարկտիդայից տարի են գնացը, չես հիշում։ Հա։ Հա, որ պապան ազգային ժողովի սա խելացի որոշումները տվեց, տանանք Անտարկտիդա գրինք սառուցին։ Ապա գիտես, մի հատ լավ խելացի դեպիլություն ասեմ, որը մի 450,000 եվրո տանք բիլանին, ծող մեկից երեխա ունենա, մետ երեխում տա մեզի պահենք մեծսնենք, այդու մեզի ձրի մծնի հոր ամերգին անընդդ։ Այդը վանտաստիկ էշությունը զանսում են։ Ապերիս կարողա փող տանք, ամպեր մի 200,000 դոլար Աննա Սիսիմինովիչին, բան անենք, ամպեր բերենք, ծալենք, դնենք ռուլի անվտանգության բարձիկների տեղը, քշենք, խպենք պատին, բացվի դեպքներից։ Մի 800,000 եվրո, իսկ 800,000 եվրո տանք Ռիանային, հետ դրստան ենք կարաոկե լեպս երգի լսենք։ Իվոս անչես հիշում, անցած տարի Ռեյ Չարլզի հոգին կանչել ենք բուտիրկա երգում մեր համար,
ինչ անենք, արի Քրիստիանո Ռոնալդոյին Ռեալից առնենք, որ դա $100 ծախենք բանանցի վրա։ Ապը մի ոնց մորացել ես, անցս տարի Մեսին առակլիքը փողով $80 ուզում եք ծախենք Գանձասարի վրա, չձգեց Գանձասարը։ Ես ինչ անենք, կարով մի կիսա բոսկ լուսամուտների հրաչին միատ տունն է վերտանք, հետո է տունը ձերից խլենք, հետո գինա կիսա բոսկ լուսամուտների։ Արի գիտես ինչ անենք, միատ մեծ չայնիկ սարգենք, մեծ, ուտես երկչույն աննային հրավիրենք է չայնիկի մեծ, դուրը պագենք, Երման ջուրը լսենք վրեն, ուն աննայով չայ խմենք։ Արի գիտակ Մադագասկար շրեկը նայենք։ Բե արի գնանք ման Սուզանա վարձենք, իշնենք տիտանիկի մեջ, առազատ թշնամին նայենք։ Արորիկ մեն ճաշակով իմարություն ասեմ, $1,000,000 տանք Անդրեա Բոչելին, էր մի շապոտ ամեն արվոտ գա թավ ձայնով գորաժ ավելի սպիս։ Արա դիտի եզերական իմարություն ես ասում, կարողա բանանենք Քիմ Քարդաշյանին մի $2,000,000 փոխտանք, գալնի մեր դպրոցի էքսկուրսիայի շոֆերը, պազիկի շոֆերը լիջոգու, բայց ամկը քշի, ամելի տոխորոված անելուս կպպզի այս ես, մենք է կնայենք, փողը կհանենք, ալենց ասեմ ինչ անենք, ապե, արի գիշերը թաքուն մտնենք Ռալֆ Իրիկյան ենց տուն, հերը խոսը բացենք, մեջը Բիլայնի քար դնենք, թռնենք։ Արա, էտի գիտես ինչին անման, որ անցած տարի մտանք Բլենդամետի տիրոշտուն Կոլգեյթով պաստինք։ Արա, պասնաված են լի ապուշություններ ենք առում ենք ծտով։ Արե մեն բան ասեմ, որ էլի տարբերվենք էլի, ռոպեր մի 800 քսակ ոսկի տանք Ալադինի, ջինի լամպը վեկալենք, տանենք դնենք շկաֆի դրան դեմը, լամպը տրորենք, ջինը թափովելի գլխով ակնե շկաֆի դրան Մուրացան մի ժամ հերտ կայնի։ Ապես, ավես անգա գալի, արոպ է Պուծիննա, ալո, ապե ես պտի գնամ, ապե Պուծինն էր։ Ինչ ասում։ Ասմը մաշտետ լվացել ենք, արի վեկ ալը։ Շնորհակալություն այսօր այսքանը, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։